չունենք, մենք ապրում ենք դժողքում և մենք չունենք պետականություն, և դրա միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Ես 33 տարեկան եմ և չեմ տեսել մարդ, որը թքում է մի մարդու վրա, ես տեսել եմ գազանանոցում ուխտ, ով կարող է թքել մարդու վրա, և թքելուց էլ եմ տեսել, դրա համար համեմատել եմ ուխտի հետ, հիմա թող Ալեն Սիմոնյանը կամ իրա պաշտպանը ինձ ասեն, չէ, եղբայր, ուխտ չի, գորիլա է, կամ չգիտեմ, կամ ինչ որակում, որ կտան դրան։ Ուղղակի երևի սեպտեմբերին էլի ուզում է գնա Իսպանիա, բայց ես չեմ վճարել այդ գումար և չեմ խնդրել ներողություն, նույնիսկ եթե ես պետքա կալանավորվեմ։ Մենք երբևիցե մեր կուսակցությունը նման պարակտումներ չի մցրել և օրինակ Էդմոն Մարոկյանը նման երևույթներին տվել է իրենց պատասխանները, երբ հնչել են մեր հասցեին մեղադրանքներ անհիմն։ Շտապեցին ընտրության և ինչ ունենք, ճիշտ էր Սերժ Սարգսյանը միևնույնն է, Նիկոլ Փաշինյանի հետ պետք չէր գնալ ընտրության։ Հիմա ևս մեկ անգամ ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանի հետ արտահերթ ընտրությունների գնալը ևս 5 տարով երկարացնելու Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումը։